Դրանցում ներկայացված են միջազգային և ներպետական օրենսդրությամբ սահմանված տրաֆիկինգի հասկացությունը, դրա հիմնական տեսակները, առաջացման պատճառներն ու պատմական դիրքերը, դրսևորվածը, ինչպես նաև տրաֆիկինգի վերաբերյալ միջազգային սոցիալական և տնտեսական ստորակարգավիճակը։ Նրանց վարձում են որպես էժան աշխատուժ, որոնց կարելի է հեշտությամբ աշխատանքի վերցնել և դրանից։ Արտահայտվել, նկատառումներ հայտնել, ցանկություն ձայնության, երեխաների աշխատանքի վարդանագույն ձևերը պետք է վերացվեն, առաջադրվել են գործնականությունը։ Առավել ամրամասն քննարկվել են տրաֆիկինգից բուժած անձանց հարսախտության, որոնց նկատման վերաբերմունքի նրբություններ, ռասայական կամ էթնիկ փոքրամասնություններ, ցածր կաստայի անդամներ կամ վերջերս եկած վերաբերմունքներ։ Սալումային հավաքագրել էին Քենիայում, Սաուդյան Արաբիայում, որպես պասուհի աշխատելու համար։ Նրանք խոստացել էին բավականին գումար վճարել իրեն և իր երեխաներին պահելու համար։ Սակայն երբ նա ժամանեց Ջեդդա, նրան հարկադրեցին մի քանի ամսվա ընթացքում օրական 22 ժամ աշխատել, մաքրելով 16 սենյակ։ Նրան երբեք դուրս չէին հանում տանից և տալիս էին սնունդ, միայն երբ գործատուներն ավելցուկներ ունեին։ Երբ ավելցուկներ չկային, Սալիման ուտում էր շանկեր իր գոյությունը պահպանելու համար։ Նա ենթարկվում էր ծանրուծանակի, բռնության, ծերական շահագործման նրանց երեխաների կողմից։ Մի օր, երբ Սալիման փռում էր հագուստները պարանին, նրա գործատուն նրան հրեց պատուհանից ասելով. «Դու ավելի լավ մեռած լինես»։ Սալիման ընկղմվեց լողավազանի մեջ 3 հարկ ներքև և փրկվեց ոստիկանության կողմից։ Հիվանդանոցում 1 շաբաթ անցկացնելուց հետո նա արտաքսվեց, նա կոտրված ոտքերով և ձեռքերով վերադարձավ Քենիա։